Երուսաղեմի լուրերի հատուկ թողարկումը շարունակվում է, ինչպես նշեցինք, Կալիֆոռնիայում իրար հաջորդած վերջին երկու երկրաշարժերը 1994 թվականից ի վեր ամենաուժգին երկրաշարժերն էին։ Պաշտպանողական կարևոր տեղեկություններից զատ այս փուլում կարևորվում է նաև իրավական կարևոր խնդիրների վերաբերյալ իմացությունը։ Հենց այս նպատակով արդեն մեր տաղավարում հյուրընկալել ենք Քեոսյան փաստաբանական ընկերության հմուտ փաստաբաններին։ Ինչպես հայտնի է, Քեոսյան փաստաբանական ընկերությունը անցած տարիների ընթացքում օգնել է հազարավոր քաղաքացիների ստանալ փոխհատուցում, անշարժ գույքի, ինչպես նաև մարմնական վնասվածքներ ստանալու պարագայում։ Շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու և US Armenia-ի տաղավարում հյուրընկալվելու համար։ Վստահ եմ, որ այս օրերին դուք ևս աշխատում եք խիստ ծանրաբեռնված գրաֆիկով և ստանում եք բազմաթիվ զանգեր քաղաքացի որոնք ունեն տարբեր հարցեր։ Երկրաշարժերի ընթացքում իրավական ինչ կարևոր տեղեկություններ կան, որոնք քաղաքացիները պետք է իմանան։ Ուրեմն Արմենիա ջան, նախքան սկսելու ուզեմ շնորհակալություն հայտնել ցեզի, որ այսօր մեզ ստեղ ունեցիք, որ ձեր հյուրընկալներին որոշ կարևոր տեղեկություններ ներկայացնենք։ Սա առաջին հերթին, երբ այսպես տեսակի թեփքեր կպատահին, մանավանդ earthquake երկրաշարժը, որ բավական դարիներ է վերջ են ունեցած, ժողովուրդին կրեթե շփոթի մեջ կտողի, թե ինչ ան իրանց իրավունքները, մանավանդ իրանց insurance-ի policy-ների նկատմամբ։ Նախքան նրանց մասին խոսելը, ուզեմ ասել, որ շատ կարևոր է պատրաստության համար, ինչպես որ անցեր կարան պատրաստվին, ասենք թե ճուրը կամ ջաշը մեկ կոմբահել, այդ կը անոր կողքին։ Շատ կարևոր է, որ ամեն մենքս իմանանք, թե մեր կալվազները, մեր շենքերը, դուները, բիզնեսները ինչ իրավիճակի մեջ են։ So երբ վեր այսպեսի թեպմը կպատահի, նգարակրել փոլորը, վիդյոյի առնել, եթե ոևը մեկ վնասներ դեսնեն, անմիջապես նգարել և ռեկորդ պահել, որովհետև երբ insurance claim կպանանք կամ insurance claim կպործենք ֆայլանել, այդ պաստերն են, որ մեզի պիտի իր կարելիությունը դան, որ հադուցում ապահովենք անցերի համար։ Շատ մի ժամանակ այս տեսակի թեպքեր երբ կպատահին, insurance company-ն կփորձի ասել, որ այս նախկինում կար կամ հիներ, այս crack-ները նոր չեն, ուրեմն լավ է, որ նախքան ոևէ մի բան պատահի, այսօրվն է սկսյալ նույնիսկ, եթե ձեր մեր ժողովուրդը կամ համայնքը սկսին նկարեն, պահեն, record անեն, թե ինչ վիճակի մեջ է իրենց property-ն, որ երբ որ վնասը պատահի, իրենք պատրաստ կլան մեր գրասենյակին գարանտի մեն եւ մենք անմիջապես իրենց կասենք ուղղություն գտանք եւ կասենք ինչ պետք է անեն, որ առաջ գարնեն այս տեսակի վնասներին։ Պարմեկլյան, անցած տարի ընթացքում ձեր փաստաբանական գրասենյակ օգնել է հազարավոր քաղաքացիների տարբեր իրավիճակներում ստանալ անշարժ գույքի, ինչպես նաեւ մարմնական վնասվածքների պարագայում, բայց հետաքրքիր է իմանալ երկրաշարժերի պարագայում ինչ առանձնահատկություններ կան իրավական տեսանկյունից, որ քաղաքացիներից շատերը վստահ են տեղյակ չեն այդ օրենքներին եւ պետք է իմանան։ Այ մի քանի կարեւոր օգտակար տեղեկություններ խնդրեմ ներկայացնեք։ Այո, հիմնականում այն է, որ երկրաշարժը բոլորովին դարբեր վնաս կգնահատեն կալվածին, քան թե ովը մեկ ուրիշ բան։ Չուրը, գրագը եւ այլն, այդոնք կարաս տեսնել։ Բայց երբ երկրաշարժ կլա, ուղագի structural վնաս, structural damage կհասնի շենքին, որը գրնալալ, որ հիմքեն նույնիսկ այսինքն structure-ն ի վեր, foundation-ն բեր, բոլորովին damage կգրնալալ։ Ուրեմն երբ այսպեսի փամը կպատահի, ովը մեկ եթե մտահոգություն կա, անմիջապես դունեն կամ գալվածեն դուրս գալ եւ մասնակետի մը զանգել, որ կան ստուկեն շենքը։ Որովհետև եթե չանեք իրավական անգյունը ասոր, այն է, որ գրնալալ, որ մեղքը ձեր վրա կվերցնենք, այսինքն եթե damage-ը նկատի չառնենք եւ damage-ի մասին report չանեք claim-ը եւ դարիներ անցին, հետո իմանանք, արդեն ուշ է եւ ձեր իրավական իրավունքը կգործնեք։ Անոր համար կարևոր է, որ առաջ գարնեն, ինչպես որ ասի։ Նաեւ սրա մեջ շատ նորպություններ կան, հատկություններ կան, որը policy-ի հետ են կապված եւ ադի անշուշտ արդեն զարեն պիտի ցեզի հետ կապրանի։ Շնորհակալություն։ Պարոն Քեոսյան, ինչպես հայտնի է, երկրաշարժերի ապահովագրությունները դրանք առանձին ապահովագրություններ են եւ Միացյալ Նահանգներում, երբ քաղաքացին ձեռք է բերում տան ապահովագրություն, դա դեռ չի նշանակում, որ ունի երկրաշարժից տուժելու վերաբերյալ ապահովագրություն։ Եվ վերջին տվյալներով 2017 թվականին Կալիֆոռնիայում 14%-ով ավելացել է այն քաղաքացիների թիվը, ովքեր ցանկացել են ձեռք բերել երկրաշարժի ապահովագրություն առանձին։ Խնդրեմ այդ առումով ներկայացնեք, ինչ առանձնահատկություններ այն ունի եւ որքանով անհրաժեշտ ու պարտադիր է քաղաքացին ունենան ապահովագրության այս տեսակը։ Շատ շնորհակալ եմ։ Ուրեմն earthquake-ի եւ երկրաշարժի coverage-ը շատ կդարբերի bars homeowners-ի coverage-ն։ Bars homeowners-ի coverage-ը, որ ամեն մարդ արդեն ունի,
cover գնե իրենց ճուրի, գրագի, փոթորիկի, քողության, այդպիսի տեպկերու հանդեպ։ Երկրաշարժ coverage ընդհանրապես չեն ունենար երկրաշարժի համար homeowners-ի insurance-ները։ Ադի զադեն բիդի կնեք։ Որ ադի կա կնեք, նաև ադոնց հետ կա deductible-ներ։ 5%, 10%, 15%, նայած ինչքան գուզեք վճարել ամսական, և այդ բարակային գրնակ դուք ձեր deductible-ը որոշել, և ձեր դունին արժեքով գրնակ earthquake-ի coverage ունենալ։ Շատ կարևոր է, որ նշել, որ bars homeowners-ի policy-ները earthquake-ի համար coverage չեն դար։ So, ադի զատ պիտի կննվի, ադի շատ կարևոր է։ Հատկապես այս պարագայում, երբ արդեն շատ խոսվում և կանխատեսվում է, որ հնարավոր է երկրաշարժերը կրկնվեն, նաև այս երկու երկրաշարժերին հաջորդած ցնցումները կրկնվեն, և ընդհանրապես Կալիֆոռնիան, որը համարվում է երկրաշարժերի գոտի, այ ըստ ձեզ որքանով կարևոր ու անհրաժեշտ է, որ քաղաքացիները ձեռք բերեն ապահովագրության այս տեսակը։ Շատ կարևոր է։ Հիմա օրենք չկա, որ earthquake-ի երկրաշարժի coverage պետք է քննի ամեն մարդ, այդպիսի օրենք չկա։ Բայց շատ կարևոր է ունենալը, որովհետև մեծ ինչպես որ Մելքոնը փաստադրեց, շատ մեծ structural damage-ներ կգտնվի բադայել, որոնք բավարարված կլան և պետք է լավ սեպվին և լավ ձևով այդ damage-ները address-ը լան և վճարվին insurance company-ի կողմեն, եթե այդ coverage-ը քննած եք, եթե չեք քննած, պիտի չի վճարեն։ So, այսպիսի claim-երը բավական technicality-ները և complication-ները շատ են, ուրեմն կարևոր է, որ մասնակետ պաստապան և expert ունենալ ձեր գողքին այս բարականերում։ Այ շարունակելով ձեր միտքը, Պամեր Քլեն, ինչպես նաև դուք նշեցիք, որ կարևոր է փաստաբանների օգնությամբ պայքարել այ ապահովագրական ընկերությունների հետ նման խնդիրների պարագայում, այ ինչ առանձնահատկություններ ունի, եթե օրինակ մարդ որոշում է ասում, ոչ, ես առանց փաստաբանի պայքարեմ, այ ինչ խնդիրներ կարող են առաջանալ այդ պարագայում։ Այո, ուրեմն այս հարցումը միշտ կստանամ մանավանդ իմ հաճախորդները, client-ները, որ ինչու պետք ունեմ փաստաբան, այս տեսակի դեպքի բադահի։ Կարևոր է, որ մասնակետ ունենաք ձեր գողքին, որովհետև insurance company-ները արդեն իրենց բոլոր adjuster-ները, իրենց գրասենյակները մասնակետներ են այս տեսակի դեպքերու շուրջ։ Եթե ես հիվանդս կամ, դոկտորի մոտ կերտամ, եթե իմ շենքս damage ունենա, մեկը պետք ունեմ, որ ինձի ուղղություն դա և ասե ինչ են իմ իրավունքները։ So, այս պարակային փաստաբանը ունենալ ձեր գողքին շատ կարևոր է, որովհետև ձեզի ճիշտ ուղղությունները պիտի և պիտի ասե ճիշտ որ մասնակետներին պետք ունենք և insurance company-ի հետ իրանք են, որ մենք ենք, որ գխոսինք, դիլ գանենք և կասենք, թե ինչ պետք է։ Insurance company-ների թիվ մեկ նպատակը այն է, որ claim-ը ամփոխչացնեն և claim-ը փակեն։ Եվ այդ փակելու ընթացքին արդյոք հաջախորդը ինչպես մեջ են վերջացավ, իրենց համար երկրորդական է, որ թե ճիշտ հատուցումը ստացան, թե ոչ։ Եթե փաստաբան ունենաք ձեր գողքին, փաստաբանը կարա ասե, որ այս հատուցումները ճիշտ են, սխալ են, արդար են, թե արդար չեն։ Այդ է հիմնականում։ Շնորհակալություն, շնորհակալ եմ հրավերը ընդունելու և US Armenia-ի տաղավարում հյուրընկալելու համար։ Դա աստված, որ չլինեն երկրաշարժեր և նման խնդիրներում ոչ մոգ չհայտնվեն, բայց ինչպես դուք նշեցիք, ոչ ոք դեռ ապահովագրված չէ և նման իրավիճակների պարագայում անչափ կարևոր է հմուտ փաստաբանների օգնությանը դիմել և փորձել առավելագույնը պաշտպանված լինել նաև այս առումով։